Թերևս մեզանից յուրաքանչյուրը ժամանակ առ ժամանակ ականջներում սուլոց կամ շվոց է ունենում, որը տևում է մի քանի վայրկյան եւ անհետանում։ Իսկ ինչ երբ ականջներում աղմուկը չի անհետանում, ավելին, գնալով ուժգնանում է։ Այս երևույթը կոչվում է տինիտուս, որը լատիներենից թարգմանված նշանակում է զնգոց կամ սուլոց։ Տինիտուսը կարող է էապես ազդել մարդու հոգեկան բարեկեցության վրա, եւ բազմաթիվ տուժածներ չգիտեն, թե ինչպես վարվել ականջներում անդադար լսելի այդ աղմուկի հետ։ Եթե դուք նույնպես քրոնիկ տինիտուս ունեք եւ դժվարանում եք նրա գոյությանը հարմարվել, ապա ուրախալի նորություն ունեմ ձեզ համար։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում տինիտուսի կառավարման 8 շաբաթյա մի ծրագիր, որը այսուհետ հասանելի է նաև հայերեն լեզվով եւ ոչ միայն Գերմանիայում, այլև Հայաստանում եւ արտերկրում գտնվող մեր հայրենակիցների համար։ Ծրագիրն իր մեջ ներառում է կոգնիտիվ վարքաբանական թերապիայի, թուլացման վարժությունների եւ գործնական ռազմավարությունների մի համադրություն, որի նպատակն է օգնել ձեզ հաջողությամբ կառավարել տինիտուսը։ Ինչ է իր մեջ ներառում այս ծրագիրը։ Եկեք հակիրճ դիտարկենք հանդիպումների բովանդակությունը։ Առաջին հանդիպման ընթացքում մենք անդրադառնանք տինիտուսի առաջացման նախադրյալներին եւ պատճառներին, եւ որ թերևս ամենակարևորն է, այն հարցին, թե ինչի դուք կհասնեք այս ծրագրի արդյունքում։ Երկրորդ հանդիպման ընթացքում մենք սովորենք, թե ինչ է գիտակցվածությունը եւ ընդունումը, ինչպես մենք կարող ենք դրանք զարգացնել եւ ինչպես այդ հատկությունների զարգացումը մեզ կօգնի տինիտուսը որպես նվազ խանգարող ընկալել եւ ուշադրությունը լիարժեք կառավարել։ Երրորդ հանդիպման առանցքում ստրեսի կառավարումն է, ինչպես նաեւ թուլացման վարժությունները։ Մենք կդիտարկենք ստրեսի եւ տինիտուսի ուժեղացված ընկալման միջև պատճառական կապերը, ինչպես նաեւ ստրեսի կառավարման գործնական մեթոդներ, որոնց օգնությամբ ոչ միայն հնարավոր է նվազեցնել տինիտուսի պատճառած տառապանքը, այլև կանխարգելել բազմաթիվ հոգեմարմնական խանգարումներ եւ հիվանդությունների առաջացումը։ Հատուկ ուշադրություն կդարձվի ռելաքսացիոն վարժություններին, որոնցից է օրինակ պրոգրեսիվ մկանային ռելաքսացիան։ Այս կետերը ընդամենը 3-ն էին ամբողջական ծրագրից։ Ծրագրի բովանդակության հղումը, ինչպես նաև մասնակցության պայմանների վերաբերյալ ամբողջական տեղեկատվությունը կտեղադրեմ այս տեսանյութի նկարագրության հատվածում, այնպես որ կարող եք ներբեռնել։ Որոնք են ծրագրի առավելությունները։ Նախ 8 հոգուց բաղկացած փոքր խմբում մենք կկարողանանք ծրագրում ներառված բոլոր 8 կետերը հաջողությամբ իրացնել։ Բացի այդ, ծրագրի շրջանակներում մասնակիցները ոչ միայն ստանում են տինիտուսի էությունը լիարժեք հասկանալու եւ այն հաջողությամբ կառավարելու, այլև տինիտուսից տուժած այլ անձանց հետ փորձի փոխանակման յուրահատուկ հնարավորություն, ինչպես նաեւ կիսվելու, օգտակար կապեր ստեղծելու եւ միմյանցից սովորելու բացառիկ հնարավորություն։ Չափազանց կարևոր մի նկատառում։ Այս ծրագիրը չի կարող փոխարինել անհատական հոգեթերապիային, այնպես որ պետք է իրատես լինել։ Երբեմն տինիտուսի կառավարման դժվարությունները պայմանավորված են լինում հոգեկան խնդիրներով, որոնք պահանջում են առանձին ախտորոշում եւ թերապիա։ Ոստի պետք է սա իմտի ունենալ։ Բացի այդ, տինիտուսը հաջողությամբ կառավարել չի ենթադրում, որ ականջներում ձայն անհետանում է, այլ որ անհատը սովորում է ֆիլտրել այն գիտակցական լսողական ընկալումներում եւ չնայած տինիտուսի գոյությանը հոգեպես բարեկեցիկ կյանքով ապրել։ Դե ինչ, սրտանց ուրախ եմ ձեզ շուտով ծրագրի շրջանակներում ողջունելու համար, մնացեք առողջ, առայժմ։